Այս տեսանյութը պատրաստվել է երկարատև ուսումնասիրությունների, լրագրողական հետաքննության և հավաստի փաստերի հիման վրա։ Տեսանյութում առկա ողջ փաստերի պատասխանատվությունը կրում է հայ ազգայնական երիտասարդների համախումբ ոչ լեգալ կազմակերպությունը «Մենք դեռ գալու ենք» կամ «Մաքրենք Հայաստանը թուրքերից» կարգախոսով։ Ո՞վ է Լևոն Տեր-Պետրոսյանը, որտեղից է գալիս և ուր է ուզում գնալ։ Ես գիտեմ, այստեղ մարդիկ կան, ունեցել են ադրբեջանցի գործընկերներ, իրար հետ աշխատել են, առևտուր են արել, քիրվայություն են արել, սա է ժողովրդ մարդկանց երջանկությունը։ Այո, մենք պետք է բարեկամություն անենք Ադրբեջանի հետ։ Այո, մենք պետք է բարեկամություն անենք Թուրքիայի հետ։ Լևոն Տեր-Պետրոսյանը մի անգամ չէ, որ արտահայտել է այս մտքերը։ Ավելի վաղ նա ասում էր, թե ազգային գաղափարախոսությունը կեղծ կատեգորիա է։ Այսպիսի մտքերը շնորհիվ Լևոնականների ցավոք այսօր արդեն մեզ համար արտասովոր չեն։ Սակայն ոչ ոքի մտքով չէր անցնի, որ թուրքամետությունը այս մարդումոտ կդառնա ճշմարիտ կատեգորիա։ Գաղափարախոսություն, ի վերջո նաև կենսակերպ։ Հասկանալու համար, թե ինչ արմատներ ունեն Լևոնի թուրքապաշտությունն ու ազերիապաշտությունը, ինչու՞ չէ նաև հակահայկականությունը, պարզենք, ով է Լևոն Տեր-Պետրոսյանը, որտեղից է գալիս և ուր է ուզում գնալ։